Բարև ձեզ հարգելի Facebook-յան ընկերներ եւ ոչ միայն ընկերներ։ Սա թերևս նախավերջին իմ նախընտրական ուղիղ եթերը կլինի եւ ես ուզում եմ այս եթերիս ընթացքում մի երկու բան մեկնաբանել ու ինձ ուղիղ եթեր անելու առիթ հանդիսացավ մի տեսահոլովակ, տեսանյութ, որը նոր է, այսօր է կարծեմ հայտնվել համացանցում։ Ես տեսանյութում Շուշիի հետ գրավման օպերացիայի նախապատրաստական աշխատանքներն են, որը ուրեմն համակարգում է Սամվել Բաբայանը, սա այն օպերացիան էր, որը այդպես է տեղի չունեցավ, քանի որ գիշերը, կեսգիշերին ուրեմն օպերացիան պլանավորելուց հետո, երբ որ արևածագին լույսը չբացված պիտի սկսվի օպերացիան, ուրեմն զորամասերից կամ զորամիավորումներից առնվազն մեկը հրաժարվում է օպերացիան իրականացնել։ Ու այդպես էլ այդ Շուշիի հետ գրավման օպերացիան, երբ որ Շուշիում լինում են միայն հետևակային, ոչ տեխնիկա է լինում, ոչ բան է լինում, մի քանի զորամիավորում էլ չէ, մի քանի հատուկ ջոկատայինների մի քանի խմբավորում է լինում Շուշիում, սա ուրեմն հետ վերցնելու օպերացիան այդպես էլ տեղի չի ունենում։ Եվ Արթուր Դանիելյանի ստատուսն էլ նայեք, ինչպես է նկարագրում, որ ուրեմն Իսկանդերով խփում են Շուշիին, իբր թե ինչ-որ վնաս հասցնելու համար, թե դա էլ քիչ չգիտեմ, փոխարենը այդ Իսկանդերով խփելու համար հակաօգտային պաշտպանությունն են կարծես թե անջատած լինում, մերոնք սեփական հակաօգտային պաշտպանությունը անջատում են, որ յանի Իսկանդերը ճիշտ խփի, Արթուր Դանիելյանի ստատուսը նայեք։ Բայց իհարկե Իսկանդերով Շուշիին խփած չխփած, ընդ մի քանի տասնյակ կամ մի քանի, չգիտեմ, 100-ից ավել զինվոր ա եղել, ես թույլ թիվը չգիտեմ, բայց գիտեմ, որ ընդ տեխնիկա չի եղել, բանակ չի եղել։ Այսպիսով խորամանկությամբ Շուշի են ներթափանցել հատուկ ջոկատայիններ եւ պահել են, եւ դրանց հարցը լուծելու համար նախապատրաստական աշխատանքները, ես հիմա տեսանյութը ցույց տամ, այնտեղ ուշադրություն դարձրեք, սա նոր է, այսօր է համացանցում հայտնվել։ Ահա այս տեսանյութի մասին եմ խոսում, ուշադիր նայեք։ Այստեղ Սամվել Բաբայանն է, կողքը նայեք Վանեցյանն է կանգնած։ Այս օպերացիան են գիշերվա կեսին Վանեցյանը։ Այստեղ մի ուրիշ կադր էլ դնեմ, մի ուրիշ կադր էլ տեսեք։ Հա, այստեղ էլ, եթե չեմ սխալվում, Լևոն Մնացականյանն է, Պաշտպանության բանակի առաջվա հրամանատարը։ Խնդրեմ ստեղից ավելի լավ կերևա։ Հեսա Լևոն Մնացականյան։ Գաղտնի տեսագրումը։ Յոթին ճեղքումը ստեղծում է, սկսում է։ Սա ուրեմն բացառիկ տեսանյութ չիրականացված օպերացիա, տղամարդը պետք է ամոթ ունենա, Թասիփ Սամվել Բաբայան, Սուրեն Սարգսյանի ուրեմն հաղորդումն է մերոնք։ Այս հաղորդումով ուրեմն այդ տեսանյութը ցույց է տալի, որտեղ Վանեցյանն ու Լևոն Մնացականյանը երևում են։ Համենայն դեպս, ինչքան գիտեմ, եթե չեմ սխալվում, Մարտակերտի կողմից, ուրեմն Մարտակերտի ջոկատ ասեմ թե ինչ, ուրեմն այդտեղից է լինում տարաձայնություններ, որ համաձայն չեն եւ այլ, մի խոսքով օպերացիան չի իրականանում։ Եվ ես այս վերնագրել եմ, este ուղիղ եթերը, Չագուջ Նիկոլ, մուրճը գիտեք Նիկոլի վերջերս, որ նվեր են տվել ինքը այդ մուրճով նկարվել էր։ Գիտեք ինչն է հատկանշական, մուրճը, Չագուջը, դա երևի թե մարդ Արարատի ստեղծած ամենահին եւ ամենապրիմիտիվ գործիքներից է։ Վերցրել են մի հատ քար, այդ քարը մտցրել են մի հատ ճեղքված փայտի մեջ, չգիտեմ, ասենք ինչ որ ճիպոտով բանով կապել են ու դարել է գործիք, Չագուջ։ Ամենապրիմիտիվ, ամենաբռի, ամենակոպիտ գործիքն է։
Երբ որ բանը, երբ որ Նիկոլ Փաշինյանի գործողությունները նայում է, օրինակ այն ունենալու հանրահավաքը, ասենք ինչա, տուպը չագուջ գործողություն, վեր ես կենում, եթում ես դեսից դենից ամեն քո ենթակայության տակ գտնվող գյուղապետից ասում ես, այսքան ավտոբուս, այսքան գազել մարդ ես տալի, նրանք հավաքում են, ասենք ամեն գյուղապետ չունենա մի 30-ից 50 հոգի գերդաստան ունի։ Այդ սա գերդաստանները այդ գյուղապետի խոսքով բնականաբար կկոնսոլիդացվի, կհավաքվի, կգա միտինգի։ Հա, ասում եմ, տեսակ իսկական կամանդոյիշին ով էր։ Իսկական կամանդոյիշին 27 տարեկան տղա, 27 տարեկան վերցրել է բանակի հրամանատարությունը ու մեր գետնով չի տվել մեր պատիվը, պատասխանատվությունը։ Իսկական կամանդոյիշին 27 տարեկանում արել, ցույց տվել, որ ինքը իսկական կամանդոյիշի է։ Ես անկեղծ ասեմ, Սամվել Բաբայանի կյանքումս ժիվոյ չեմ տեսել։ Կյանքումս նրա հետ չեմ հանդիպել։ Կյանքումս ոչ հեռախոսազրույց եմ ունեցել, ոչ մի բան։ Կյանքում։ Ես որ խոսում եմ, կարող եմ մտածեք, որ ինչ որ ենթադրենք ինչ որ թիմակից են կամ չէ, ես շարքային քաղաքացի, ով իր մասին մեծ կարծիք ունի։ Ես այնպես չի որ ասենք, գիտեք ոնց այնց իմ մասին այնպես կարծիք ունեմ, որ ինձ մի ուժեղ մեկի հետ պետք է ինձ ասոցացնեն, որ ես ինձ ուժեղ զգամ։ Ամենևին։ Ավելին, ես լավ շատ չմանրամասնեմ, անհամեստություն կարող է թվալ, բայց առանց տեսնելու այդ մարդուն ես գիտեմ, որ ինքն է կամանդոյիշին։ Ու վերադառնում եմ այդ Շուշիի օպերացիային, Իսկանդերով տենց չոր Իսկանդերով խփելուն, այս օպերացիան պրավալ տալուն։ Կամ ընկեր ջան, դու չէիր կարա Սամվել Բաբայանին, Նիկոլ Փաշինյանին ավելին շուտ տայ հրամանատարություն։ Թե վախենում էիր, որ այդ հրամանատարությունը տաս կարող է սաղ տեղը տեղին անի ու այդտեղ քո չագուջ լոգիկան, չագուջ մոտեցումները, այն մուրճը որ տվել են, դա շատ խորհրդանշական է։ Ու այս օպերացիան նայեցի ու էլի այդ կսկիծը ապրեցի։ Ու ես չեմ ուզում հաշտվել Արցախի կորստի հետ ես չեմ ուզում հաշտվել։ Ժողովուրդ ջան, ինձ թվում է դուք էլ ձեր մեջ էլ պետք է լինեն մարդիկ, ովքեր չեն հաշտվի այդ կորստի հետ։ Չեն հաշտվի ոնց թե կվերցնեն միտինգ կանեն, թուրքի դրոշը կվառեն, ու սենց պրիմիտիվ չագուջ էլի գործողություններ։ Ոչ։ Չագուջից հետո մարդկությունը նետո աղեղ է հնարել, պարսատիկ է հնարել։ Ջութակ են մարդիկ, ջութակ։ Այդպիսի գործիք են մարդիկ ստեղծել, եսին որ ժամանակներում։ Համակարգի չեն ստեղծել, ու այս բոլոր տեխնոլոգիական, այս բոլոր թռիչքաձև, մտքի պայծառությունը, լուսավորությունը արտահայտող այս բոլոր տեխնոլոգիական լուծումներից դու գաս կանգնես չագուջի վրա, արա։ Չագուջը դառնա քո ամբողջ գործունեության բովանդակությունը։ Հավաքես տենց գյուղապետերին խաբար ես անում, ամեն մեկը տենց մի 10, 20, 30, 50 հոգի մարդ է իր գերդաստանից մոբիլիզացնում, հələ հաշվեք քանի հատ գյուղ կա Հայաստանում։ Ամեն երրորդ, ամեն չորրորդ գյուղապետն էլ որ նիկոլականն լինի, պատկերացնում եք ինչ մի հատ զանգված է։ Ու տենց հրապարակում հավաքվել ինչ որ կապիկություն ես անում։ Եվ դու, եւ ՔՊ-ական մնացած ժողովուրդը։ Ժողովուրդ, դուք ամոթ ունեք այն ինչ դուք քննադատում էիք, այն ինչի վրա դուք թքում էիք, այսօր դուք այդ նույն բաներն եք անում։ Դուք ամոթ ունեք Արսենյանը եւ Խաչատուր Սուքիասյանը, նրանք չասեմ օլիգարխ են, նրանք կապիտալիստներ են։ Դուք այսօր ձեր շարքերում մցրեցիք կապիտալիստներ, որոնք դառնան ազգային ժողով։ Ինչ տարբերություն Ծառուկյանի եւ այս ժողովրդի միջև։ Ինչ տարբերություն։ Դուք թքում եք այն բանի վրա, ինչի դուք թքել եք, այսօր դուք նույն բաներն անում եք։ Քաղաքացու որոշում կուսակցություն։ Ու դուք տես ձեզ արդարացնում եք։ Գիտեք ինչի, որովհետեւ այո դժվար է ընդունել այն մեծ ղալաթը, որ դուք բերեցիք այս երկրի գլխին։ Ձեր անկարողության։ Նիկոլ Փաշինյանը երթում էր ուտում, որ իրանք, հիշում եք, պատերազմից մի որոշ ժամանակ առաջ, ասա, ծրագիր էր ներկայացնում, թե ինչպիսին պիտի լինի Հայաստանը, չգիտեմ, 2030 թե 2050 թվականին։
Ու հիշում եք Նիկոլ Փաշինյանը ասեն ստատուս գրեց, ասում է մենք գիտենք, որ սխալներ ենք անում իրար հետևից, բայց իրար հետևից սխալներ անելով մենք գնում ենք ճիշտ ուղղությամբ։ Այ կտեսնեք ժողովուրդ, իրար հետևից սխալներ թույլ տալով, ոնց որ ասած մտածված սխալ գործողություններ անելով այդ ժամանակ հենց կորոնավիրուսն էին հարամել, կորոնավիրուսի դեմ պայքարն էին հարամել։ Ու տնտեսական խնդիրներ արդեն իհայտ եկե եւ այլն։ Պատերազմի սպառնալիքն էլ գլխներին կախված էր։ Կտեսնանք, որ դա անելով մենք կգանք կհասնենք բանին։ Ճիշտ ճանապարհին, մենք երկիրը կտանենք ճիշտ ճանապարհով։ Տարակ, հասակ տեղ, թե հələ չեք հասել։ Ու այսքանից հետո ես համոզված եմ, լիքը մարդիկ գնալու են ընտրել Նիկոլ Փաշինյանին, իրանք ու իրանց ընտանիքները։ Գիտեք ինչու։ Որովհետև մարդիկ այդպես էլ չտարբերեցին իրարից դասակարգային պայքարը հանուն պետության ընթացող պայքարից։ Որովհետև մարդիկ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ դասակարգային պայքարը, դասակարգային բևեռվածության այդ խավերի, շերտերի հանրության այս բաժանումը ընկալեցին որպես հայ-թուրքական, շփոթեցին հայ-թուրքական, հայ-ադրբեջանական հակամարտության հետ։ Խառնեցին իրար։ Գիտեք, երբ որ մարդը վեր է կենում դասակարգային պատերազմի, դասակարգային պայքարի, բոլշևիկների ժամանակ տենց եղել է, ինչ է լինում։ Զինվորը սկսում է իր սպային գնդակահարել։ Զինվորը իր վերադասին գնդակահարում է։ Սա կոչվում է դասակարգային պայքար։ Սենց պայքար կարա իրան թույլ տա մի պետություն, որը ապահովված է, անվտանգ է, ոչ մի խնդրեմ չունի, զինվորը կարան իրոք գնան սպային ձերբակալեն, ասեն դու չափերը տանցել ես։ Դասակարգային պայքարի շքեղություն, պարոն Փաշինյան, մենք չունեինք, բայց դու դասակարգային պայքարն էլ ավարտին չհասցրեցիր, ոչ բռնեցիր, ոչ դատեցիր, ոչ պատասխանատվության ենթարկեցիր, ոչ մի բան չարեցիր։ Հներն լրջագույն մեղավոր են, թե այս ուրեմն դասակարգային բևեռվածության, սոցիալական բևեռվածության համար, որովհետև այս սոցիալական խավերը ծայրահեղ աղքատների կամ աղքատների եւ այս լպիրշ հարուստների այս խավերը ձևավորվել են թե Լևոն Տեր-Պետրոսյանից սկսած Ռոբերտ Քոչարյանի օրոք եւ Սերժ Սարգսյանի օրոք։ Ու վստահ եք, որ պատերազմ չի լինելու։ Եվ ձեզ պետք չեն լինելու լայն զանգվածների աջակցությունը, բայց լայն զանգվածների աջակցությունը պետք է կա։ Ու լայն զանգվածները, օրինակ Ստեփանակերտում, տեսնելով Ստեփանակերտ, որ գնում եք, այնտեղ բաներ կան, առանձնատներ կան, ասաբնյակներ կան։ Տեսնելով այդ ասաբնյակները, այդ մարդիկ չգնացին կռվելու կամ գնացին ոչ այնպես, ինչպես առաջին Արցախյան պատերազմի ժամանակ։ Գիտեք խի, որովհետև մարդը նայում է այդ ասաբնյակը, որի տերը չկա, տերը իր կոմֆորտով լրված է Մոսկվայում։ Արա ասում է, ես ինչի եթամ մեռնեմ։ Ում համար եթամ մեռնեմ։ Նույնը Հայաստանի Հանրապետության տարածքում։ Նայում ես մարդիկ ինչ ձևի իրանց երեխու համար ինչ տեսակ հարսանիք են անում, որ այդ հարսանիքով կարելի էր Լևոն Հայրապետյանի օրինակով 700 զույգ, որ հարսանիք արեցին Արցախում, հիշում եք տարիներ առաջ, այդ մի հարսանիքով կարելի էր 700 նորապսակի հարսանիք անել։ Կարելի էր անել, էլի։ Մարդիկ դա տեսնում են ու ասում են, ինչի համար է թամ, ում համար է թամ։ Սա այդ սոցիալական բևեռվածության հարցն է։ Երբ որ ասում ենք բժշկությունը, առողջապահությունը պիտի հատուկ մեխանիզմներով այնպես կազմակերպվի, որ արհավիրքի առողջապահական խնդրի ծանրագույն դիագնոզի առաջ կանգնած մարդը իրան մենակ չզգա, անօգնական չզգա, իրան անպիտան չզգա, դա մենակ առողջությանը չի վերաբերվում։ Դա հենց վերաբերվում է բանակին ու բանակում ծառայելուն ու մարդունակ բանակ ունենալուն։ Զինվորը իր մեջ պետք է վստահ լիներ, որ իր թիկունքը պահած է։ Սանասարյան Դավոն էր պատմում, այսինքն Սանասարյան Դավոնն է պատմել։ Ինձ անձամբ ես իրանից չեմ լսել, բայց ես Սանասարյան Դավոնն է պատմել, այդ վիրավորվել է իրանց ընկերը Հադրութում, բանա, այդ այնպես է եղել, որ չի մահացու չի եղել վիրավորումը, բայց իրան թվացել է, թե վсё, իր վերջի պահերն է, ասել է տղեկ, բանը, վարկերը տնեցիքի վրա չթողեք։
Յանի իրան թվում է թե իր վերջի ցանկությունն է մեռնող զինվորի իհարկե բարեբախտաբար չի զոհվել մեռնող զինվորի վիրավորվելուց հետո վերջի ցանկությունը ասում է տղեկ վարկերը տնեցիքի վրա չթողեք ով է որին պետքա աշխարհի ամենավերջի հայոյանքը տանք այս իրավիճակի համար այս իրավիճակը մի օրում ու մի տարում չի ձևավորվել սրա սերմերը Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ ցանվել են Քոչարյանի Սերժ Սարգսյանի ժամանակ լավ պարարտացվել են, ջրվել, խնամվել են։ Նիկոլ Փաշինյանի ժամանակ առնվազն էտում չի արվել։ Գոնե ծերերից թռցնեին, որ սրանց վայրի ձևով չաճեն։ Ու հիմա Նիկոլ Փաշինյան ջան, ինչ միտինգ ես անում, ինչ հանրապետության հրապարակ։ Պատերազմի ժամանակ ասեցի, երբ որ դու կոչ էիր անում փագել փողոցները եվրոպական տարբեր երկրներում։ Ես այն ժամանակ էի ասում, իշուտ ցակ։ Հադրութի ճանապարհները փագելու կոչ պետք է անես, ոչ թե եվրոպական մայրաքաղաքների ճանապարհները փագելու կոչ։ Այ պրոֆեսիոնալ միտինգավոր, միտինգներով պետություն չեն ղեկավարում, միտինգներով չեն արարում, չեն ստեղծագործում, միտինգը դեստրուկտիվ process է, դա քայքայիչ process է, դա պետք է Խոստովանեն Նիկոլի իշխանությունը ախտահանեց լիքը բան մեր կեղտոտ իրականությունում, բայց այդքանից հետո 1-1.5 տարի պայթի տրակի Նիկոլը պիտի գնար, ախտահանումից հետո պետք էր արդեն այդ ախտահանված դաշտը վիրահատվեր, իսկ Նիկոլը վիրահատության վն անգամ չէր տիրապետում Այ չագուջ Նիկոլ, չագուջ, պրիմիտիվ, պարզունակ, արարչական ոչ մի բան ունեցող, ոչ մի բան, ու հիմա լիքը մարդ գնալու է ընտրի, ինչի, որտեղ մարդկանց թվում է, թե հլը բանը 17-18 թիվն է, հոկտեմբերյան հեղափոխությունն է, դասակարգային պայքար է գնում, պետք է գնալ ժողովուրդ ջան, կհաղթեք դասակարգային պայքարում, թուրքը կգա սաղիթ այսենց, թուրքը չգա ֆրանսիացին կգա կանի, անողը կանի սաղիթ հատ-հատ կշինեն, հատիկ կշինեն, գիտեք խի, որտև դասակարգային պայքարում, երբ դուք վերևի էլիտար խավը մորթում թափում ես, ես հասկանում եմ, ասում եմ, մեր էլիտան տեսակավորված աղբա, բայց երբ որ դու վերցում տենց համատարած մորթում թափում ես, դու ունենում ես ավերակ, փլատակներ, ստեղ խելքի գալ է պետք, թե վերևում էլիտան պետք է խելքի գա, թե ներքևում չարքաշ ժողովուրդը պետք է խելքի գա, ու այդ խելքի գալը 100,000-ով Նիկոլին ընտրելը չի, գիտեք ինչքան եմ Քոչարյանի հասցեին բաներ ասել, Քոչարյանը գալու է 5-10 տարի լավ ալնելու, մեր ամեն ինչը հանձնելու է, ինչ մնացել է էլի Ռուսին, այսինքն օրինակ, այսօր ընկերս ասում էր Քոչարյանը կարա Ռուսի հետ պայմանավորվի, օրինակ, Հայաստանում ջերմոցային տնտեսությունները հզորանան եւ ասենք մի հսկայական շուկա Ռուսաստանում, ջերմոցային կուլտուրաները վաճառվեն Ռուսաստանում, հսկայական շուկա մեզ պատկանի եւ մեզ եկամուտ բերի։ Ես ընկերոջս ասում եմ, գիտեմ, որ Քոչարյանը տես մի բան անելու է, անունը դնելու է տնտեսականաչ եւ այլն։ Բայց Ռուսաստանը դառնալու է մեր համար մոնոպոլիա լծակ, Ռուսաստանը մեր նկատմամբ լինելու է մոնոպոլիա, ու ասելու է նայեք հայեր, խելոք չմնացիք պամիդորի շուկան սանկցիաների տակ կմցնեն, ոչ մի կիլո պամիդոր չեք մցնի Ռուսաստան։ Ու այդ օրը Հայաստանը սենց չոքելու է։ Երբ որ քո տնտեսությունը, քո բիզնեսները լրիվ ռուսական փողի վրա են, Ռուսաստանը որ օրը սանկցիաներ մցրեց, այդ օրը քո երկիրը չոքում է։ Իսկ Ռուսաստանը մեր հաշվին հələ թուրքերի հետ հարաբերություններ ունի պարզելու։ Եթե ձեզ թվում է ավարտվել է այս Ղարաբաղյան պատերազմով, չարաչար սխալվում եք։ Քեմալ Լենին պայմանագրից սկսած Ռուսաստանը մինչև այսօր մեր հաշվին թուրքերի հետ հարաբերություններ է պարզում։ Թուրքերի հետ Ռուսաստանը իր հարաբերությունները չի դադարեցնելու 100 տարի առաջ սկսել է, մինչև այսօր շարունակում է, 100 տարի էլ հələ շարունակելու է։ Հույսները չդնեք, ձեր ցավը տանեմ, որ Ռուսաստանի հետ մեր հարաբերությունները եթե լավացավ, վաղը ինքը մեզ փուրը չի տալու թուրքերի հետ իր առևտուրը իրականացնելու համար։ Ռուսաստանը թուրքերի հետ գնալու է առևտրի։ Ահա թե ինչի Քոչարյանի բերած
տնտեսական աճը լինելու է մեր գլխին մեր զալոգա թողելու բանի մոտ, Ռուսաստանի մոտ։ Էդ է լինելու, դա էլ Քոչարյանն է անելու։ Մեր բանակը գիտեք ոնց ալնելու Քոչարյանի օրոք, որ օրը Ռուսաստանը սենց ընդից անջատի ստեղ բանակը դառնա պարալիզված։ Սա է անելու Քոչարյանը։ Հետո էլ ասելու է ես հզոր զենքեր եմ բերել, հզոր բանակ ունեմ, մեր համակարգերը ռուսական բանակի հետ, բայց որ օրը ուզենաս դու քո պետական շահը առաջ տանես քո սեփական բանակով, այդ օրը Ռուսաստանը սենց կտեսնելու է գլխիդ։ Քոչարյանի 10 տարվա ռուսին հանձնածը մեր քթերից եկավ, էս արդեն 13 տարի է։ Այն ինչ 10 տարի Ռուսաստանին հանձնել Քոչարյանը, Սերժն ու Նիկոլը միջև հիմա չկարացան շողոլի բերեին, չեն էլ կարա, մեր քթերից է դա միջև այսօր գալու։ Իսկ մենք նստածով տենում ենք Քոչարյանը ինչ անում։ Հարգելիներս, Քոչարյանը եւ ընդհանրապես թագավորները, ղեկավարները ոչ թե 10-20 տարվա պլաններով պիտի աշխատեն։ Իրանք եկան, հիմա Լևոն Տեր-Պետրոսյանը եկավ, իր օրոք գրավեցինք Արցախը, հաղթանակի հասանք կամ ազատագրեցինք, ոնց ուզում եք ասեք։ Հաղթանակի հասանք, բայց պատերազմ հրադադարը լինելուց 3 տարի հետո Նիկոլն ասեց, գիտեք ինչ կա, մենք խնդիրներ ունենք, պետք է լուրջ զիջումների եթանք, առանց Ղարաբաղի ստատուսի պետք է գնանք զիջումների։ Այսինքն այդ գործողությունը 3 տարի չպահեց այդ հաղթանակի պոտենցիալ էներգիան։ 3 տարի չձգեց։ 3 տարի հետո Զայատկեն նստավ։ Նույնը Քոչարյանի 10 տարվա իշխանավարումն էր ու առաջիկա իշխանավարումը եթե լինի քոչարյանական նույնն է լինելու։ Իրանք իրանց օրոք ցույց են տալի, որ իրանք ուժեղ տղեկ են, մի երկու թվեր աճում են, մի երկու բանակային լավացում, բարելավում լինում է, հետո դու 10 տարի իրանց վերցած պարտքի տակից չես կարողանում դուրս գաս։ Եթե մեր անվտանգությունը ապահովելու է, հիշեցնեմ էլի Իսրայելին։ Իսրայելը այդպես էր իր ստեղծման առաջին օրից չհամաձայնվեց, որ պիտի ուրիշ պետություններ, խաղաղապահներ եւ այլն իր անվտանգության հարցերը լուծեն։ Իսրայելը ասաց, եթե ես պիտի անվտանգ ապրեմ, միայն սեփական զինուժի հաշվին։ Եթե ուզում եք ինձ օգնեք, ապա խնդրեմ, բերեք զենք տվեք։ Միայն զենք։ Տարեք իմ կադրերին վերապատրաստեք։ Սփյուռքից Իսրայելի զինվորականներին բերեց իր բանակի կազմը մցրեց, բայց երբեք Իսրայելը չընդունեց ուրիշ բանակների օգնությունը հենց բանակի տեսքով։ Չէ, ասեց իմ բանակը պետք է այնքան ուժեղ լինի, որ մի քանի արաբական երկրի հետ քյալլա տա։ Հիմա Հայաստանն է։ Հայաստանը Թուրքերի հետ քյալլա տալու համար պիտի ինքը սեփական ուժերով դա անի, իսկ Ռուսաստանը եթե դաշնակից է, սպասարկի մատակարարի զենքով զինամթերքով, այնպիսի զենքերով, որոնք մենք կուզենք։ Ինչպես 4 միլիարդ դոլար տարեկան Իսրայելն է տալիս, թող դրա 10%-ը Ռուսաստանը մեզի տա։ Ամերիկան է տալի Իսրայելին 4 միլիարդ դոլար տարեկան, թող դրա 10%-ը Ռուսաստանը մեզ տա։ Կտա, բա չի տա։ Ռուսաստանը մեզ պետք է խուրդի Թուրքերի հետ հարաբերություններ պարզի։ Ու դու կտեսնեք 5 տարի հետո էլ, 10 տարի հետո էլ, 20 տարի հետո էլ, 50 տարի հետո էլ Ռուսաստանը այդ նույն գործին է լինելու։ Մեր հաշվին Թուրքերի հետ հարաբերություններ ճշտել։ Կտեսնեք։ Ու Սամվել Բաբայանը լինելով ոնց որ ասած ռուսական դաստիարակության ծնունդ, ռուսական շկոլա անցած մարդ այսօր կանգնում ու ծերից ծեր ասում է ռուսը 150 տարի իր շահի համար մեզ օգտագործել է։ Դա ոչ Քոչարյանն է տղամարդավարի ասում, ոչ Սերժը, ոչ անգամ Նիկոլը դա չի ասում։ Անգամ Նիկոլը չի ասում։ Մնացած ուժերը, ասենք, երբ որ դա ասում է Խզմալյանը սաղ կյանք է դա ասա, դա պարզ է։ Դա մեծ հերոսություն չի Խզմալյանի կողմից այդ ձևի բան արտահայտելը։ Հասկանում եք, բայց նախքին լուրջ բարձր պաշտոն զբաղացած անձանց կողմից, ովքեր չունեն մեծ թիմ իրանց մեջքին կանգնած, ովքեր արևմուտքի համար չեն խաղում, հեշտ է, որ արևմուտքից ասում է ռուսի հերն անիծենք, այդքան ՆԱՏՕ մտնենք։ Սամվել Բաբայանն ասում է ՆԱՏՕ-ն ձեր համար հույս չի, ՆԱՏՕ-ի վրա հույս դնել չի կարելի։ Բայց միևնույն ժամանակ ասում է ռուսն էլ մեզ քցում է։ Բնականից տկարամիտ, տկար հոգի մարդը ասում է, վայ, բա որ ոչ ՆԱՏՕ, ոչ էլ Ռուսաստան, բա մեր հալը ոնց ալնելու։ Սամվել Բաբայանն ասում է, նայ տես,
ոտերի տարանքը երկու հատ բան կախած է, հələ մի հատ ձեռ տուրտես ցավում է, եթե կենթանի է, դեռ շնչում է, դեռ հորմոն արտադրում է, ուրեմն կամ ինչ որ պետք է արտադրի, դեր արտադրում է, ուրեմն նորմալ է։ Դու քո սեփական պլոճիկներով քո հարցերը պետք է լուծես։ Ինչ բարդ բան կա դե։ Հայի այդ կռիվանող տեսակը, հայի ինքնագլուխ տեսակը պետքա շատ արագ նորից զարթնի։ Այդ տեսակը զարթնեց 90-ականներին, որ հաղթանակ բերեց։ Այո, մենք մեր հարցերը մեր հաշվին կլուծենք մի քանի կենտրոնների հետ էլ վստահ արժանապատիվ հարաբերությունների մեջ մտնելով, երբեք միայն Ռուսաստանին չգնալով։ Սա ասում եմ, որ չասեք Նիկոլին քննադատելուց Քոչարյանին է պաշտպանում, ամենևին։ Քոչարյանի օրերին 100% լավ ալնելու, հետո Քոչարյանից հետո մի 50 տարի պետք է վիզ դնենք, որ այդ քաքերը մաքրեն Քոչարյանի տված այդ լավ, իբր թե լավ։ Քոչարյանը տնտեսությունը տանելու է 100%-ով գցի Ռուսաստանի ճիրանները, արդեն մասնավոր սեկտորներ։ Հիմա թե մի քանի տենց պետական հիմնական եկամտի աղբյուրներ հանձնել են Ռուսաստանին, հիմա կբերեն մի քանի բիզնեսներ ռուսական կապիտալով կվերցնեն իրանց, պրծ։ Հայաստանը ուր ֆռած ռուսական կապիտալ ալնելու։ Ու վերջ, վաղը կասեն ախպեր ջան, Սյունիքը հանձնում ես, ենթադրենք, չգիտեմ, մոնղոլներին, չես կարող ասես, չէ։ Հասկանում ես։ Բայց այդ Քոչարյանը արդեն իր համար իր բիզնեսներն է ունենալու, եսին որտե։ Քոչարյանը չլինի, իր թորները կլինեն։ Իրանք իրանց համար իրանց բիզնեսն են անելու, ասելու են մենք պատմության մեջ մնացինք որպես բարձր տնտեսական ցուցանիշներ ցույց տված ժամանակներ, որ ասում ես սոցիալական բևեռացումը քո ժամանակ այսենց է դառը, ասում է հա ինչ կարևորը բանը, ՀՆԱ-ն աճելը։ Ասում ես այն որ ՀՆԱ-ն աճում է, սոցիալական բևեռացումն էլ հետն է աճում, այդ նշանակում է վաղը կռիվ եղավ, կռիվանող չի լինելու, ժողովուրդը ոչ փոխանակ գնա թշնամու դեմ կռվի, ֆռալու է սկսելու է բանը թշնամուն թողած հարուստների հետևից ըննի, էլիտայի հետևից հաննելու, նախանձից ու ատելությունից փոխանակ հայրենիքը պաշտպանի, հայրենիքը տուրն է տալու ու գնա սոցիալական բանը, դասակարգային պատերազմի մասնակցի։ Հայրենական պատերազմի մասնակցելու փոխարեն այս ազգը մասնակցում է դասակարգային պատերազմի։ Հասկանում եք դիագնոզը մեր։ Սա է մեր դիագնոզը։ Ու այս դիագնոզը զարգացել է Լևոն Տեր-Պետրոսյանի օրից սկսած։ Կասեք ոնց Մհեր Սեթրակյանը Թոխմախի Մհերը հարցազրույցում ասում է, որ Վազգեն Սարգսյանը Լևոնի հետ իրան հետ կապվում են, թե գնում իրան տենում են, այն ժամանակ Լևոնի ժամանակ։ Ու ասում են ընտրությունների համար կարաս քվե ապահովես Երևանուց։ Այսպիսի մի տեսանյութ կա։ Մհեր Սեթրակյանին Լևոն Տեր-Պետրոսյան ջան, դու նախագահ մահը ինչ գործ ունես Մհեր Սեթրակյան, ասեք թաղապետը, դու ինչ գործ ունես ընդ։ Դու գնում ես ընտրությունների ես մասնակցում, քեզ ընտրում են, չեն ընտրում, Ռադետ Քաշում գնում ես, գալիս է նա, ով ընտրել են։ Դու քեզ գնացես Սեթրակյան Մհերից։ Այսօր այդ նույն բանը Նիկոլ Փաշինյանն է անում։ 20 տարի հետո գյուղապետեր կլինեն, քաղաքապետեր կլինեն, ովքեր կպատմեն, թե Նիկոլ Փաշինյանի տղեկը ոնց էին իր հետ իրանց հետ բարիշում, որ այսքան մարդ կբերես հանրապետության հրապարակ միտինգից բացի այս չագուջս ոչինչ չկարացավ կազմակերպել այս երկրում, միայն միտինգ։ Ու վաղը չեմ իսօրը դուք գնալու եք հարգելիներս ու ընտրելու եք այդ չագուջին, գիտեք խի, որովհետև դուք այդպես էլ չզանազանեցիք իրարից հայրենական պատերազմը քաղաքացիական պատերազմից։ Եվ երբ մեր երկիրը գտնվում էր ու միջև այսօր էլ գտնվում է, տղեկը հլը գերի են ընդե, դիակները հլը հողերի մեջ, ծառերի մեջ, քարերի տակ ընկած են։ Ղարաբաղում քարեր ու ծառեր կան, որոնց վրա հլը մեր տղեկի արունը չի մաքրվե։ Սահմանից առաջ է եկե ու նորանոր գերիներ է վերցնում, տերոր է անում չոբանին ու հողագործին։ Ու այս հայրենական պատերազմի օրերին դուք իմ սիրելի հայրենակիցներ քաղաքացիական պատերազմի դրոշի հետևից եք գնում, քաղաքացիական պատերազմի, որի առաջնորդն էլ միտինգից բացի ոչ մի բան չի կարող անի։ Միայն սութի միտինգ, ձեռնաշարժություն, հասկանում եք, անունը կա, ամանումը չկա։
ձեռնաշարժություն, դրանից հղիություն չի լինում, դրանից արդյունք չի լինում, դրանից լինում է միայն հուզական ժամանակավոր կարճատե բավարարվածություն, վերջ։ Իսկ ձեզ բաժին է մնում այն երազախաբության հիասթափությունը, ու տենց էլ լինելու է։ Պետք է դա 1 տարի, տարի ու կես, ալավ 2 տարի, հա, ախտահանեցիր ախպեր ջան, դե գնա, չագուջդ վերցա ու գնա, ինչքան կարացար այդքան արիր, ավելի շատ պետք է անիր, չկարացա, գնա, չես ուզում գնաս, դե մնա տղա ես, այդքան որ ունես մնա, ու ոչ Եվրոպան, ոչ Մակրոնը, ոչ Բայդենը Նիկոլին չեն փրկելու։ Հայրենական պատերազմը քաղաքացիական պատերազմի հետ մի շփոթեք։ Մեկ էլ տեսակ ժողովուրդ ջան, այդ հայրենական պատերազմի մասնակիցները ֆռացին ու այդ ձեր դրոշը թարսնես բանարին, որ էլ չասած։ Ու ոչ ոք չի կարա վաղը մեղադրի այս երկրում, թե խի եղավ այս ինչ պրոբլեմը, որովհետև կար մեկը, ով հայրենական պատերազմի ամենաթեժ օրերին դասակարգային պայքար էր տրռցնում։ Շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն։